Ես ունեմ ընդամենը 59 վայրկյան, որպեսզի ձեզ ներկայացնեմ Դալմայի մեծ իվենթը, որը տեղի է ունենում ամսի 30, 31 ու հունիս 1։ Ինչպես տեսնում եք, այստեղ սպորտային հատվածն է, որտեղ երեխեք խաղում են ֆուտբոլ, բասկետբոլ ու հանդիպում լինելու հայ ֆրիսթայլի հետ։ Այս կողմում էլ գտնվում է մանկական մարկետը։ Всё, Սամ, գնացինք ներս։ Կներեք, կներեք, կներեք։ Գալիս ես։ Օր, ես գնացերի վրա ինչքան մարդ կա։ Ներողություն, ներողություն, մի հատ արագ անցնեմ, էլի։ Այստեղ ինչպես տեսնում եք, կա սեղանի խաղեր։ Գնացինք, գնացինք, մյուս տաղավար, գնացինք։ Այս կողմում էլ գտնվում է ակվագրիմը, որ կարող եք գալ և նկարել ձեր երեխաների դեմքերին, սիրուն բաներ։ Այ, շունչս։ Գնացինք հաջորդ տաղավար։ Մեռա։ Այս կողմի տաղավարն էլ, ինչպես տեսնում եք, նկարչության հատվածն է, որ երեխեքը գալիս և նկարում են տարբեր բաների վրա, մոլբերտների վրա, սիրուն բաներ, դեմքերի։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Ներողություն, գնացինք։ Այստեղ էլ, ինչպես տեսնում եք, գտնվում է հիմնական մեծ գլխավոր բեմը, որտեղ լինելու է արդեն բոլոր միջոցառումները, համերգները, ինչպես նաև Գարիկ Պապայանն լինելու է այստեղ։ Ժամանակը պրծավ։